Եթե ցանկանում եք ձեր ակաունտի համար գնել սպյոզնի ապոնմենտը և ընտեղից հանել 107 ռեյտինգով Ռոնալդոին, ապա բոլոր խորդ կտամ գրել մեր Instagram-ին, Edge-ին կամ Telegram-ին չատին միանալ, ընտեղ մոդերները ձեզ կտեղեկացնեն, թե ինչպես կապնվեք իմ հետ, ես կասեմ պայմանները, ավելի ճիշտ կապնվենք գնորդի հետ, ով մտնելու է ձեր ակաունտից գնի աբոնմենտը, նաև կտեղեկացնենք պայմանները, կասենք, թե ոնց եք այդ ամեն ինչ կատարելու և արդեն գինն էլ ձեզ կտեղեկացնենք, ամեն ինչ հատ սալի է, մենք արդեն մի քանի ամիս այդ ամեն ինչ կատարում ենք, այնպես որ կարող եք միանալ, մենք ամեն ինչ ձեր համար կազմակերպենք, դուք էլ շատ գոհ կմնաք։ Բարի բոլոր, դուք գտնում եք Discriminant Fifa Mobile ալիքում, ու այսօր մենք նկարում ենք մեր 0-ից top առանց դոնատի հաջորդ մասը, և այսօր էլի սկզբից ցույց եմ տալու ձեզ ընդհանուր այս ընթացքում իմ կատարած pack opening-ը, ու դուք կտեսնեք, թե ինչ լավ խաղացողներ ենք մենք բռնել այս ընթացքում, և մենք լիքը խաղացողներ ենք վաճառել, դուք այդ ամեն ինչը նայեք, հետո կվերադառնանք, ու դուք արդեն կտեսնեք, թե ինչքան ենք մենք գումար աշխատել, նաև վերջում կբացենք մեր Team of the Tournament-ի 100 rating card-ը։ Դե ինչ, դրեք լայքերը, իսկ մենք հասնում ենք մեր վիդեոյին, գնացինք։
Դե ինչ ժողովուրդ, հիմա եկեք տեսնենք, թե ինչքան փող ենք մենք աշխատել այս ընթացքում։ Եվ ընդհանուր վաճառել ենք 10 խաղացող, այս պայն ես նաև, քանի որ վերջում պակից հենց հանեցի, հենց այսօր պակից հանեցի Գարեթ Բեյլին, հիմա վաճարք եմ հանել իրան, հենց ինքն է վաճառվի, արդեն այդ գումարն եք կվերցնենք, բայց այդ ամեն ինչ արդեն կանենք հաջորդ վիդեոյում, իսկ այսօրվա համար ուրեմն վերցնում ենք այս 10 խաղացողի փողը, 100 միլիոն փող ենք աշխատել, 10 խաղացողով 100 միլիոն, և արդեն 128 միլիոն փող ունենք, հիմա եկենք արդեն գնանք ու բացենք մեր 100 ռեյտինգով խաղացողին ու տեսնենք ով է մեզ են տեղից տալու, նաև կտեսնենք թե ինչ խաղացողներ ընդհանուր կարա մեզ դա այդ պակից, և այստեղ նայում ենք, մեզ կատա Մեսի, Մբապե, Ալվարես, Ռիչարլիսոն, Գրիզման, Մբապե, ալճիշտ ինչ Մբապե, Մոդրիչ, Ամրաբատ, Բելինգհեմ, Բրունո Ֆերնանդես, Կոտի Գակպո, Էմիլիանո Մարտինես, Տեո Հերնանդես, Վարդիոլ, Հակիմի, Տիագո Սիլվա ու Ջոն Ստոնս։ Ես այստեղից ասեմ, որ իմ համար ամենակարևորը, որ այստեղից չտա Ամրաբատ, մենակ այդ չեմ ուզում, որ տա, մնացածը ում ուզում ատա։ Հիմա ուրեմն բացում ենք պակը ու տեսնենք ում ամեզ տալիս, գնացինք, ուրեմն մեզ տալիսը Հակիմի, ես պատեց թե Ամրաբատը տալիս, բայց մեզ տալիսը Հակիմի, ու մենք անում ենք պակից Հակիմի, շատ լավա, մի անգամ մեծ իրան կդնենք թիմ, և ես մեր փողով արդեն կսպասենք հենց հարութերի գները իշնի, այս ժամանակ արդեն քիչ-քիչ կհավաքենք մեր թիմը, հիմա գնանք ուրեմն տեսնենք ով է մեր թիմում իրադիրքում, Սերժինյո դեսն է իրադիրքում, հիմա հանում ենք Սերժինյո դեսին, դնում ենք Հակիմի դիրքում, այստեղ նաև ոնց գիտեմ երկրորդ սաստավումը Սերժինյո դեստը, չեմ, հանել ենք, և ուրեմն եկենք ռանկերը փոխանցենք Հակիմին, և Հակիմին դառնում է 5 ռանկով, այս պայն 5 ռանկը տենց պայմանական, մենք սաբից է վերջում մի բան կանենք, արդեն թիմի ամենա ցածր ռանկը 15 կսարքենք, կամ 10, այնքան որ տենց նորմալ կբարձրացնենք, թիմի ռեյտինգը քիչ-քիչ կհասնենք, իսկ այսօր համար պատրաստել այսքանը, մի մոռացեք նաև դնեք լայք, եթե չեք դրել, եթե բաժանորդագրված չեք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակին, որ վաշտ տանենք նոր վիդեոները, իսկ ես բոլորդ մաղթում եմ լավ, որ միշտ նոր հանդիպում։